հանդիպման ժամանակ քաղաքապետ Արտեկ այդ հանձնաժողովը պիտի որոշի սոցիալական այն խմբերին, որոնք պիտի ինչ-որ արտոնություններ ստանան։ Այդ օրը այդպես ասեց։ Իսկ այսօր հանձնարարվեց Գևորգյանին, իր խորհրդական է, հա, Գևորգյանին հասարակության բոլոր շահագրգիր անդամներին ներկայացնել առաջարկներ տրանսպորտի ցանկացման հիմնավորման մասին և կոչ արեց բոլոր շահագրգիր հասարակության բոլոր շահագրգիր անդամները, ակտիվ երիտասարդ ակտիվիստների որոշները, ավականու անդամները ներկայացնեն հայտեր այդ հանձնաժողովում ուրեմն մասնակցելու համար։ Այսքան բան ասեց։ Մի կարևոր բանի մասին էլ եմ ուզում ասել։ Օրակարգային հարցերից մեկը էլի վերաբերվում էր ազատ երթուղիներին։ Պարզվեց, որ 22 ազատ երթուղի կա, և որոնց հետ կապված բանը, մրցույթները հրապարակային չեն եղել։ Ինչ այսօր։ Չէ։ Ահա, 22 թափուր երթուղի կա, մրցույթ հայտարարել եք, ով է տեղյակ։ Ուզեք մեքենա չլինելու պատճառով 22 երթուղի չեն գործում ձեզանից բացի, ով է տեղյակ։ Նավասարդյանին հարցրեց, ձեզանից բացի ով է տեղյակ։ Փաստորեն այսպես են կայանում մրցույթները, և հանձնարարեց այսօր ևեթ կազմել մրցույթի փաթեթները և հայտարարել մրցույթները։ Այս էլ նորություն, 22 ազատ երթուղի կա Երևանում, և մրցույթները չեն հայտարարված փաստորեն։ Չմոռանամ ասել, որ նշված հարցերից մեկը, որին պիտի պատասխանի այդ հանձնաժողովը, դա տոմսերով երթևեկել։ Միասնական, հա՞։ Այո, միասնական տոմսեր ներդնելու խնդիրն էլ է դրվել, բայց այդ հանձնաժողովը ինչպես պիտի միասնական տոմսերի գործառույթը որոշի, չեմ կարող ասել, որ դա այլ դաշտում է, քան այս հանձնաժողովը, որքան է ստանում։ Հարցակ չնշվեց, չխոսվեց այն մասին, թե ինչ տեղի ունեցավ Երևանում անցյալ շաբաթվա ընթացքում, սա ինչ էր նշանակում, ինչու այսպես եղավ, ովքեր էին պատասխանատուները, և տեղի անտեղի պատասխանատվության են կանչում միայն վարչական շրջանների այն ղեկավարների այգեղարկաների, ովքեր հարկը լավ չեն հավաքում։ Ուրեմն ես ասեմ, որ ինքը ոչ միայն այս երիտասարդների հետ չբարեհաճում հանդիպել, այլ իր ենթակայության տակ գտնվող ստորաբաժանումների գործունեության հետ չի գնում տեղում ծանոթան։ Մեր տարոն, այո, ես ինքս էլ եմ ընկալել որպես մեր տարոն, որպես Անդրանիկի տղա։ Բայց հիմա ցավոք սրտի ինքը ամեն ինչ անում է, որ այդ մեր տարոն սիրուն պիտակը ուղահայաց վերևից ներքևն վիճակն է։ Միայն մեղադրել, այդ տարոնի մեղադրել, ես